Սա նաև մի ուրիշ խնդիր կա, ժողովուրդն ասում է կուշտ աչք, հա։ Սրանք նույն պարոն Ծառուկյանը, նույն Կարապետյանը, Սամվել, իրենք կուշտ աչքեր են։ Այսինքն իրենք պետությունից գողանալու ցանկություն չունեն։ Ինչը որ մենք տեսնում ենք այսօրվա իշխանություններին, չտես, որ ասում են, չտեսավ պատից կախ, տեսան ճակտից կախ, հիմա այս իշխանությունների բնութագիրն է, որ փորձում են ամեն ինչով, այսպես իրենց միլիոնների պարգևավճարներ շռայելով, իրենց այդ ագահության ու այդ անտակ, հա, անտակ այդ ժլատ այդ բանը, հա, իրենց բավարարել ինչ որ մի կերպ, այն ցանկությունները, որ երբևէ երազել են եւ չեն պատկերացրել, որ կարող են իրականացնել, հիմա իրենք այսպես հագուրդ տալով այդ տարփանքներին իրենք փորձում են դա իրականություն դարձնել, մտածելով, որ իրենց դիրքերը հավերժ են կամ այս պահին ինչքան կարող են կլպենք, հետո կերևա։ Հիմա այս խնդիրը կա եւ ժողովուրդը նայում է, որ կուշտ աչքը մարդը, որը ճանապարհ է անցել, մարդը, որը ինքը իր աշխատանքի, իր փաստացիորեն գործունեության արդյունքում ձեռք է բերել բավականին կարողություն եւ ապացուցել է, որ ինքը կարող է ճիշտ կառավարել։ Չեն խանգարելու իրար, ձայները չեն տանելու։ Ոչ։ Ինչու՞։ Պարոն Ծառուկյանը իրեն դրսևորել է մեր դաշտում։ Նա որոշակի խոցելիություն ունի այդ առումով, որովհետեւ մեր դաշտում այնտեղ խնդիրներ կա, արտոնությունների, առավելությունների մասով, բայց մենք ունենք իշխանության շրջանակում Սուքիասյաններ եւ այլք, ովքեր անցել են ճանապարհով, այո, եւ այսօր միլիարդներ, այո, միլիարդներ ուրեմն ձեռք բերող մարդիկ, որոնց գործունեությունը մեծ կասկածներ է հարուցում, թե ազնվության, թե արդարության, թե պետության հաշվին հարստանալու խնդիրների տեսակետից, որոնց մասով մենք ավելի պարզ եւ հստակ պատկեր կունենանք, ինչպես ասում եմ, հերձումը ցույց կտա իշխանափոխությունից հետո։ Եւ այս պարագայում իրենք, ինչպես ասում են, իրենց մեջքի հետևում կանգնած այդ խնդիրներ ունեցող մարդկանց մի կողմ թողելով փորձում են արտածել այդ խնդիրները, մտածելով, որ ժողովուրդը կարճ հիշողություն ունի եւ փաստացիորեն կուլ է տալու այն ամենը։ Ինչու չեն խանգարելու իրար։ Հիմա դաշտը տարբեր է։ Երկրորդ նախագահի ընտրազանգվածը հստակ է։ Այսինքն այնտեղ հստակ սկզբունքային զանգված է, որը հատկապես անվտանգային հարցերում եւ հատկապես այն սկզբունքներից ելնելով, որ երկրորդ նախագահի հմտությունները կործանված վիճակից ոտքի կանգնեցնելու եւ այդ տարիների ընթացքում պետական կառավարման ղեկին լինելու եւ ամբողջ ներքին այդ գործընթացային մեխանիզմները ճանաչելու տեսակետից ստարտային առումով էականորեն տարբեր մակարդակի վրա է դնում պետությունը։ Առաջինը, որովհետև իրեն ճանաչում են դրսում եւ գիտեն որպես սկզբունքային ղեկավար եւ բացարձակ վստահություն է վայելում անգամ մեր թշնամիների մոտ, եւ պատահական չի, որ մեր թշնամիները հենց նրան են թիրախավորում։ Եւ այս պարագայում, այսինքն արտաքին դաշտում մեր ներկայացրած խնդիրներն ու բերված հարցերը իրենք միանշանակ եւ լուրջ ուշադրության են արժանանալու՝ ի տարբերություն ներկայիս իշխանությունների, որոնց ուղղակի որոնց համար որոշումներ են կայացնում եւ իրենք այստեղ փորձում են դա մարսելի դարձնել մեր հանրությանը։ Այսինքն մենք ունենք մի ղեկավարի հնարավոր թեկնածու, ով նաեւ Սփյուռքում բավականին մեծ հեղինակություն ունի եւ կարող է մեր Սփյուռքի պոտենցիալը շատ արագ համախմբել։ Էլ չեմ ասում այդ պառակտումը, որ այս իշխանությունը մեր Սփյուռքում բերել էին, այդ պառակտումը շատ արագ այլ ուրեմն հենքերի վրա դնել եւ իրենց համար միասնական գործունեության առանցք ստեղծել հօգուտ Հայաստանի թե ուժեղացման, թե տնտեսության, թե անվտանգության եւ արտաքին քաղաքական խնդիրների լուծման, այդ թվում Արցախի վերադարձի հարցին։ Հիմա պարոն Կարապետյանի ընտրազանգվածը, որքանով ես նայում եմ, դա ավելի սոցիալական խնդիրներում շահագրգռված, սոցիալական դաշտում իրենց խնդիրների լուծում ակնկալող զանգվածն է, որը սովորաբար դուրս է մնում այդ սկզբունքային դաշտից։ Մենք միշտ, երբ որ քննարկում ենք մեր հանրային դաշտը, հիմա բացատրեմ, երբ որ մենք հանրային դաշտը քննարկում ենք, մենք ունենք որոշակի ընտրազանգված, որ այս իշխանությունների օգտին է, հա, դրան որոշակիորեն հարող էլի ինչ որ մի տոկոսանություն, ունենք նրանց ամբողջովին հակադիր զանգված, որը այսօր դրսևորվում է հիմնականում երկրորդ նախագահի ընտրազանգվածի տեսքով, եւ միջանկյալ մոտավորապես 60-ից 70 տոկոսանոց մի շերտ, որը հիմնականում դժգոհ է այս իշխանություններից, չի ուզում երկրորդին, որտեղ իրենց մեջ այդ կարծրատիպային մոտեցումը կա, ինչպես ասացիք, հակառեյտինգի խնդիրը կա։ Եվ նույն այդ նախկինների թեզերի ներքո են մնացել, հա, նախկիններ, բայց իրենք ուզում են փոփոխություն, իրենք դեմ են այս իշխանության եւ իրենց պետք է այլընտրանքային, եւ շատ հաճախ մենք իրենցից լսում ենք, դե մի երիտասարդ խելքը գլխին մեկը չկա, հա, որ գա փոխարինի, լավ է ժողովրդի մեջ չկա։ Այդ ընտրազանգվածի մի շերտը, որը մտածում է, որ մեր մեջ չկա, դրսից կարող են մեզ օգնել, կամ մեր մեջի այն մասան, որը միշտ հեռու է եղել քաղաքական դաշտից, բայց այսօր ստիպված մտել է քաղաքական դաշտ, ինքը իրենով որոշակիորեն ամբից անաղարտ է, քանի որ քաղաքական գործունեության հետագիծ չունի, եւ մասնագիտական տեխնոկրատների բրիգադ է, հա, այդ տեխնոկրատների բրիգադը կստանա իր ձայների որոշակի, ավելի շատ ոնց Գագիկ Ծառուկյանի։ Մի րոպե, միջանկյալ է զանգվածի որոշ շերտը կգնա Կարապետյանին։ Մի շերտը, որը թե Ծառուկյանի հետ անմիջականորեն առնչություն է ունեցել, թե իր կողմից ստեղծված ուրեմն ձեռնարկությունների, ստեղծած աշխատատեղերի արդյունքում է, այս շերտը գումարած նրան հարող այս հիմա որ տեսնենք նույն Մայր Հայաստանի աշխատանքով գոհ զանգվածը, նույն զանգվածը, որ ասում է, չէ, իմը թող լինի, իմ Հայաստանում աճած ղեկավարը թող լինի, այդ մի զանգվածն էլ կգնա դեպի պարոն Ծառուկյանի ուրեմն դաշտը։ Մի զանգված էլ կա, որ Թաթոյանենք են վերցնելու, վստահաբար։ Որքան կլինի այդ տոկոսային հարաբերությունը, ես այսօր դժվարանում եմ ասել, որովհետև կախված կլինի, թե վերջնական պատկերում ով է մնում տակը, որ իրենց ձայն տա։ Կան, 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 ինչու իրենց, որովհետև մենք խոսում ենք մոտավորապես 70%, 60-ից 70%-անոց էս բան մարգինալ շերտի, հա, միջանցքային շերտի մասին։ Եթե այդ միջանցքային շերտի ենթադրենք մի 20%-ը գնում է պարոն Կարապետյանին, մի 15, 12, 15%-ը գնում է պարոն Ծառուկյանին, մենք ունենում ենք լավ 35%-ը դուրս եկավ 60-ից, այն 30-ի մեջից մի 15%-ը ոչ մի կերպ չի գնալու ընտրությունների, եթե ոչ մի քիչ ավել, այն մնացած շերտը բաժանվելու է բոլոր մնացած խաղացողների մեջ, որոնք հայտ են ներկայացնելու։ Եւ այստեղ մի մոռացեք, մենք ունենք երրորդ նախագահի թիմը, երրորդ նախագահի ընտրազանգված ունենք, որոնք կարող են տվյալ դեպքում ընտրություն կատարել կամ պարոն Թաթոյանի, կամ պարոն Կարապետյանի, կամ պարոն Ծառուկյանի օգտին քվեարկելու, կամ առանձին ինչ-որ մանր կուսակցություններ, որոնք կներկայացնեն։ Մենք դեռ չենք լսել երրորդ նախագահի թիմը մասնակցելու է թե ոչ եւ ինչ ձևաչափով։ Շատ լավ։ Այսինքն մենք ունենք որոշակի հետաքրքիր, ունենալու ենք հետաքրքիր պատկեր, մենք հասկանանք, որ կա այսպես կոչում են քարացած զանգված, հա, քարացած ընտրազանգված թե պարոն Քոչարյանի եւ թե իշխող կուսակցության օգտին։ Հիմա կարևոր է թե մնացած շերտը ինչքանով կտանեն։ Մնացած շերտը բաշխում է, բայց բոլորի մոտ ընդդիմության շատ կարևոր է մի քանի բան շեշտեմ, որ արդեն ձևավորված հստակ ընկալում կա, որ պետք է լինի միասնական նպատակ՝ իշխանությունների հեռացում։ Երկրորդը, որ միանշանակ լինելու է կոալիցիոն կառավարություն։ Սա եւս շատ կարեւոր է, այսինքն հավակնություններ ունենալ, ձայների մեծամասնություն ստանալու ոչ ռեալիստական է։ Եվ մնացածը արդեն աշխատանքի բաժանման եւ ճիշտ քարոզչական աշխատանքի Փաստորեն, տեսեք, նաև տեսեք, իրենք վախեցել են այն փորձից, որ տեղի ունեցավ Վաղարշապատում, չկայացավ, բայց ամենայն դեպս Վանաձորում հաղթեցին, իսկ Գյումրիում հենց այդ ձևով, հա, կարողացավ հաջողել եւ ասում են, եթե այնտեղ իշխանությանը հաջողեց, իշխանությունը գնաց նրան, որ ձերբակալեց, որովհետև պարտված էր, ոչինչ չուներ անելու, Վարդան Ղուկասյանին ձերբակալեց, իմիջիայլոց ես երեկ գնացել էի դատին, դա մի չգիտեմ ինչ ֆարս է, էլի ինչա տեղի ունենում այդ դատավարությունը, դա չգիտեմ որ ինչ ժանրից է այդ խայտառակությունը։ Նայում ես օրենքը մի կողմ, իրենց իրենց գործողությունները նույն որտեղից են այդ դատավորներին գտել, ներողություն, այս եկեղեցու հետ կապված դատավարությունները, որ ես չգիտեմ, հիմա դրա մասին էլ ենք խոսելու։ Ոչ մի օրենքի, ոչ մի տառի սահմանադրության, ոչ մի դրույթի հարցը սնչեցնեմ, Տիկին Աղաջանյան։ արձագանքեցիք, մոռացել։ Հիմա հույս ունի ընդդիմությունը, որ, այսինքն վախ ունի իշխանությունը եւ հույս ունի ընդդիմությունը, այն ինչ որ տեղի ունեցավ Գյումրիում, համապետական ընտրություններում կայանա, թեպետ թերահավատ մարդիկ էլ կան, լուրջ փորձագետներ, որ ասում են շատ բարդ բան է, այնտեղ ուրիշ էր, ուրիշ համակարգ էր գործում, համապետականում ուրիշ համակարգ է։ Ոչ մեկ չի ասում, որ հեշտ է լինելու։ Միանշանակ դժվար է լինելու եւ շատ մեծ աշխատանք է պահանջվում ընդդիմությունից, որպեսզի հստակ արդյունքներ արձանագրվեն։ Եթե հա ձեռքերը ծալած նստեն ուղակի այսպես հայտարարություն, չեմ կարծում ծալած նստելու են, լուրջ կաշխատեն, բայց այսինքն այն, որ արևմուտքը, այն, որ թուրք-ադրբեջանական տանդեմը, որոնք այս ծրագրի եւ այս իշխանությունների թիկունքում կանգնած են, ամեն ինչ անելու են, որպեսզի ընդդիմության ցանկությունը իրականություն չդառնա, դա միանշանակ է, բայց այստեղ կա ժողովրդի կամք, այստեղ կա ժողովրդի ցանկություն, եւ այստեղ է, որ մենք պետք է հասկանանք եւ մեր ժողովրդին բացատրենք, որ իրենք կարող են շատ բան ծրագրել, բայց եթե ժողովուրդը իր խոսքը ասի, եւ այստեղ շատ կարեւոր է, որ մասնակցությունը բարձր լինի, որովհետեւ այդ դեպքում նրանց բոլորի բերաններն են փակում եւ նրանց ձեռքի միջամտելու գործիքներն են վերանում։ Դա շատ էական է, որովհետեւ եթե փոքր լինի տոկոսները, խնդիր ենք ունենալու եւ փորձելու են իբրև թե խախտումներ եւ այլն անվան տակ, այդ նույն ձեր ձերբակալությունի անվան տակ պատկերի փոփոխություն արձանագրել, ինչը մենք տեսանք Էջմիածնում, չէ՞, Էջմիածնում նման գործողությունների գնացին։ Եվ այս պարագայում շատ կարեւոր է, որ ժողովուրդը դուրս գա եւ քվեարկի։ Ժողովրդի ձայնից ուժեղ եւ որոշիչ գործոն աշխարհում գոյություն չունի։ Չգիտեմ, փոխհրաձգություն կարելի